Շնորհակալ եմ ելույթի հնարավորության համար, նիստի հարգելի ներկաներ, սիրելի հայրենակիցներ։ Տարիներ շարունակ Հայաստանի Հանրապետությունում ամենատարբեր ոլորտներ անվտանգային, առողջապահական, կրթական առերեսվում են մի շարք խորքային խնդիրների, ինչի արդյունքում էլ ստեղծվում է քաոտիկ վիճակ, որի արդյունքում էլ վտանգվում է մեր երկրի ապագան։ Լինելով երիտասարդ, շուրջ 2 տարի ղեկավարելով Վալերի Բրյուսովի անվան պետական համալսարանի ուսանողական խորհուրդը բավականին մոտ եմ կանգնած եղել ու բազմաթիվ անգամներ եմ առերեսվել կրթական համակարգում առկա խնդիրներին ու խորացող ճգնաժամին։ Կրթությունը պետության հիմնասյունն է, իսկ մենք այսօր ականատես ենք լինում, թե ինչպես է օր-օրի քանդվում այդ հիմնասյունը։ Կրթության ոլորտում առկա քաոսային վիճակը մոտ ապագայում հանգեցնելու է նրան, որ ոչ թե միայն վտանգի տակ դրվի մի քանի սերունդների ապագան, այլ նաև պետության ու հայրենիքի ապագան։ Ինչպես կարող է վտանգված չլինել մի պետության ապագան, ում պատմությունը կերտած մեծերից մեկի Մեսրոպ Մաշտոցի նկարը աշակերտները պետք է տեսնեն ոչ թե դպրոցական դասագրքերում, այլ պարզապես QR-ներ սկանավորելով։ Իսկ ինչ պետք է անեն սոցիալապես անապահով ընտանիքների երեխաները, այդպես էլ չիմանան, թե ով է Մեսրոպ Մաշտոցը։ Ամենավող պերկականն այն է, որ այս ամենով չի ավարտվում։ Դպրոցական դասագրքերի մեծ մասն աղճատված է բովանդակությունից։ Հենց սրա հետևանքով է, որ աշակերտները որպես կանոն ներկայումս չեն ստանում ամբողջական գիտելիք հայոց պատմության ու պետականության մասին։ Շատ ու շատ կարևորագույն էջեր նշված են մակերեսայնորեն, ինչպես օրինակ ազգային ազատագրական պայքարի թեմաները։ Քաոտիկ վիճակը չի շրջանցում նաև բուհերին։ Եթե տարիներ առաջ դիմորդները պայքարում էին եւ վճարովի եւ անվճար տեղերի համար, այսօր շատ ու շատ բուհերում թափուր է մնում նույնիսկ անվճար տեղերը։ Եվ սա ունի 2 կարևոր պատճառ։ Մի մասը պարզապես չի պատկերացնում իր հետոն սեփական երկրում, իսկ մյուս մասն էլ պարզապես լավ չի գիտակցում բարձրագույն կրթության արժեքը։ Թափուր տեղերի այս իրավիճակը նաև սոցիալական ահազանգ է։ Ուսանողները ականատես են լինում բուհերում տիրող ամենաթողությանը։ Մանկավարժականում մասնագիտական ամենաբարձր որակավորում ու տարիների վաստակ ունեցող դասախոսներն ու ուսուցիչները զրկվում են աշխատանքից պարզապես քաղաքական հայացքները չկիսելու պատճառով։ Ժամանակին կայացած համարվող ուսանողական ինքնակառավարման համակարգն ամբողջապես խաթարված է։ Բուհերից շատերի ղեկավարությունը ջանք չի խնայում, որպեսզի ինքնակառավարվող մարմիններում ներգրաված լինեն ոչ թե բանիմաց, բարձր առաջադիմությամբ եւ կոմպետենտ ուսանողներ, այլ պարզապես մարիոնետներ, որոնք կիրականացնեն քաղաքական ցանկացած հրահանգ։ Եթե շարունակեմ խոսել կրթական ոլորտում առկա բացերից, շատ երկար կարող եմ խոսել։ Պարզապես ձեր թույլտվությամբ կոչով եմ ուզում հանդես գալ վերջում։ Սիրելի ուսանողներ, սիրելի երիտասարդներ, արթնացեք, դարձեք գործընթացի շարժիչ ուժ, մի զբաղվեք քաղաքականությամբ, այո, բայց թույլ էլ մի տվեք, որ մեր հայրենիքի գոյությունը վտանգեն, վեր կացեք, սկսեք պայքար Հայաստանում անվտանգ ապրելու, որակյալ կրթություն ստանալու, ձեր իրավունքն իրացնելու, ազատ ու անկախ հայրենիք ունենալու համար։ Ի գործ, շնորհակալություն։